Sevgili kardeşler, Esakiz kardeşim Veli Koyan'ı, Ovker Şurç, Alexander Dantilov, Bunlar Pelov, Nahki, Bana Nahavcan Şirkum, Yerek Davut, İnce ve Damis, Havksayı Dantilov, Bunlar Belen, Kara Kari Brendere, Bu Şurç, Yerek Hazar Bostik, Anayi Net Davutsam, Mez Vatavut. Bu Espanik Kırkırmı, Harun Tars, Yerek Mundanik Kırkırmı'na, Kovatsun. Ոստիկ անությունը մեզ նարացում է տվեմ ունտան ընդամենը մեկ վրա։ Ուստի խնդրում և ակնկալում և պահանջում եմ կարձի, որ ես է պատերազմի մասնակից եմ նաև ընտեղ գտնվող մի շարք մարդիկ և բոլոր մեզամասությունը չնշում գործատել ոստիկանության վրա, որպիսի թույլատություն վերցնենք ունենալով երկրորդ կամ երրորդ վրանը։ Ընդամենը և մենք հուշում սրանով իսկ սանարև, ես մի տու գաղափարը տալիս եմ, սրանով իսկ մեր ամբողջ հասարակության նշված այդ միասնություն կոչը, սրանով իսկ կարողան նաև ինքը ձևավորի, այսինքն սրանով իսկ դու ձեր յուրաքանչյուրի հաջողությունով ձևավորենք նաև միասնություն, եթե տարածքը մարելություն եմ խնդրում, 112 ընտանիք աջակցություն ունի ձեր բոլորի, հասարակության աջակցության կարելություն։ Ասենք ինչ կարելի անել և ինչ դյանենք մենք, մարդավորենք։ Հիմա երևի բանք։